Հայ հայտնիներն այսօրերին չեն ձանձրանում եւ չեն էլ թողնում, որ իրենց հետևորդները ձանձրանան։ Նրանք ամեն օր նոր խաղեր են մտածում միմյանց համար եւ դրանցով կիսվում իրենց Instagram-յան էջում։ Մոտ 2 օր առաջ սոցիալական ցանցում ակտիվորեն շրջանառվում էր հայ հայտնիների մանկության լուսանկարները։ Նոր չելենջը միտված է բնական տեսքով լուսանկարվելու։ Մի շարք հայտներ համարձակորեն տեղադրել են լուսանկարներ եւ տեսանյութեր, ցուցադրելով իրենց չդիմահարդարված դեմքը։ Ձեզ ենք ներկայացնում դերասանուհիներ Լիա Զախարյանի եւ Իրին Այվազյանի, մոդելներ Անելիա Գուբյանի, Մարիամ Դավթյանի, միստիեզեր Կարմենիա Դայանա Դավթյանի եւ դիմահարդար Դիաննա Տոնոյանի բնական լուսանկարները։